Արմեն Խաչատրյանի և Սիփան Փաշինյանի հեղինակած օրենքի նախագիծը բուրըն քննարկումների առարկա է դարձել, մասնավորապես շատերը վախենում են, որ ոստիկանությունը այսուհետ իրենց կգաղտնալսի, ինչպես կմեկնաբանեք, հա ինչպես մտահոգությունները փարատեք քաղաքացիների։ Չեմ ուզում մտահոգությունը փարատողի տպավորություն ստեղծեմ, ասեմ, որ Հայաստանի Հանրապետության սահմանացան ամրագրված է, որ հեռախոսային խոսակցությունը եւ այդ այլ օպերատիվ հետախուզական աշխատանքները կարող է կատարվել բացառապես դատանի որոշման հիման վրա եւ օրենքով նախատեսված հիմքերի առկայության դեպքերում։ Այսինքն նախագիծը, որը դուք վկայակոչում եք, չի գալիս փոխարինելու մեր սահմանադրությունը, այլ խնդիր է, թե որ մարմինը այդ գործողությունները անմիջականորեն կարող է իրականացնել, եթե նախկինում դատանի որոշման հիման վրա երբոր անհրաժեշտություն է ծագում եւ օրենքով նախատեսված հիմքերը առկա է, նախաքննական մարմինը քննիչը դիմում է դատարան եւ դատարանի կողմից դրական պատասխան ստանալուց հետո այդ որոշումը կատարումը հանձնարարում է ազգային անվտանգության մարմիններին, իսկ ներկայումս կարող է հանձնարարվել նաեւ ոստիկանությանը։ Ինչ դե տարբերությունը ըստ իմ մտածման, որ եթե ազգային անվտանգության մարմնի աշխատակցին պետք է գաղտնել լսեն, ապա տրամաբանական չի նույն մարմին հանձնարարեն եւ որպես կանոն պետությունում լինում են երկու մարմիններ, որպեսզի ակակաշրջանի զսման մեխանիզմները ապահովեն։ Այս խնդիրը բացառապես պիտի քաղաքացիներին չհուզի, որտեղ իրենք իրականում չեն զգում տարբերությունը, թե ոչ շենքում է ի կատարածվում դատանի որոշումը։ Այսինքն այս խառնաշփոթը, որ ստեղծվել է, իրական հիմնավոր չէ եւ մտահոգությունների առիթ քաղաքացիները չունեն եւ կարող են հանգիստ շարունակել հեռախոսով խոսել։ Իրականում մտահոգություններ կարծում եմ գրագետ քաղաքացիները չեն էլ ունեցել, ուղղակի մեր քաղաքացիները, մեր լրատվամիջոցները պետք են այն քաղաքացիներին, որոնք չեն ուսումնասիրել սահմանացիական տեղյակ չեն, ուղղակի իրազեկեին ոչ թե հնարավորություն ստեղծեին մանիպուլացնել այդ իր որոշ անձանց կողմից այդ օրենքի ընդունումը, որ ոչ մի բան իրականության մեջ գաղտնազրծման չի փոխվել, փոխվել է միայն կատարող սուբյեկտը, այսինքն դատանի որոշման հիման վրա ով պետք է կատարի, այսինքն այն քաղաքացին, որը ճանոթ է սահմանադրության հետ եւ հասկանում է, որ սահմանության հիման վրա հիմա սահմանացին համապատասխան բացառապես դատարան է կարող որոշում կայացնել լսելու անձի հեռախոսային խոսակցությունը, նշանակում է, որ ոստիկանության ծառայությունը ոչ էլ ազգային անվտանգության ծառայությունը ինքնուրույն դա չեն կարող իրականացնել։ Մենք ունենք 3 օպերատոր, եթե չեմ սխալվում, որովհետեւ այդ օպերատորները ավելի ժողովրդական լեզվով բացատրեմ, բացեն են պատուհանը, որից կարող է, հա, պետությունը մտնել եւ լսել, դրա համար առաջինը պետք է դատանի որոշում լինի, դատանի որոշումը թե բացած պատուհանից կմտնի ԱԱՑ աշխատակիցը, թե ոստիկանը, իրականում էական չի, ուղղակի ստեղ էականն է դառնում, երբ որ ընդունենք հատուկ քնչական ծառայությունը գործ է քնում ԱԱՑ աշխատակցի վերաբերյալ եւ պիտի այդ ԱԱՇ աշխատակցի վերաբերյալ օպերատիվ հետախուզական միջոցառումը հանձնարարի նույն ԱԱՑ-ին, այստեղ է որ խնդիր է ծագում։